Ինչ է պատահել։ Մի վայրկյան, մի վայրկյան, Ջորջ, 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 մի րոպե։ Մի վայրկյան, Ջորջ, խնդրում եմ, առանց գոռալ, ինչ է։ Քաղաքացիների մենք նորմալ հարց ենք տալիս, իրանք մտածում են, որ մենք կամ սերժական ենք, կամ քոչարյանական ենք։ Ժողովուրդ, բայց մի գոռացեք, այս լրագրողներն էլ իրանց գործն են անում հիմա։ Շատ ուժեղ լրագրող ունիս։ Խնդրում եմ, խնդրում եմ, մի Ով շատ վճարեց լրագրողը։ Դուք կարող եք ապացուցել, որ որևէ մեկը այստեղ ծախված է։ Ինչով կապացուցեք։ Սերժի շատ տա դունձի համար աշխատի։ Եթե դուք կարողանաք ապացուցեք, որ փող է տալիս, արած, հա, Ժողովուրդ, էս լարում է։ Ինչի՞ ա։ Ինչի՞ ա, ժողովուրդ, ինչ չեք կիսել իրար հետ, էլի։ Խնդրում եմ, ինչ չեք կիսել, էս մարդիկ իրանց գործ են անում, դուք ձեր համար։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Տիկին, տիկին, նստած են, լրագրողները եկել են, ինչ որ հարց են տվել, չի ուզում։ Մարդ թող ասի, չեմ ուզում խոսեմ, ուզում եմ իմ համար նստեմ։ Հա, ժողովուրդ, ժողովուրդ։ Կլուծեն այնտեղ, այն ինչ շտաբ է, դուք հասկացել եք։ Ասի շտաբն է, ինչքան, այս քվի շտաբը չի։ Բա ընտրատեղամասերի արանքում է շտաբը։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, տիկին, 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 խնդրում եմ, մի Նա, պարոն Իոաննիսյան, մարդկանց այս պահվածքը ինչի մասին է վկայում ըստ ձեզ։ Դուք փորձառու մարդ եք, չէ՞։ Այս մարդկանց պահվածքը ինչի մասին է խոսում։ Դե ժողովուրդ հիմա Պրոցեսներին լիքը մասնակցած մարդ եք։ Դե ժողովուրդ հիմա ես չգիտեմ այս նստարանի շուրջ ինչ չեք, ինչ չի կիսվել։ Ինչ վերաբերում է այն տարածքին, այն տարածքը կուսակցության շտաբ է, հիմա Կուսակցության շտաբն ընտրական օրենսգիրքը մի վայրկյան, մի վայրկյան, ժողովուրդ, Եկեք միասին գնանք այս ընտրական օրենսգիրքը չի արգելում, ընտրական օրենսգիրքը արգելում է, որ կուսակցության շտաբը լինի ընտրական տեղամասի հետ նույն շենքում։ Ընտրական տեղամասի կողքի շենքի Չունի 50 մետր։ Ներողություն եմ խնդրում, ընտրական օրենսգրքում գրված է, հիմա իմ ասելով, ձեր ասելով, այս կամ այն առաքելության ասելով չի։ Օրենսգիրքը մի հատ է, բացեք, նայեք, ինձ մի հավատեք։ Լինելը նորմալ է։ Եթե սխալ եմ ասում, բացեք, ֆակտ չեք արեք իմ խոսքերը։ Չէ, երկուսն են։ Մեկը գործում է հենց Հա, երկու տեղամաս է, մեկը ստեղ է, մեկը այնտեղ է։ Նորմալ է, հեռավորությունը։ Ընտրատեղամաս չէ։ Ժողովուրդ, ընտրական օրենսգիրքը արգել երկու շտաբ է։ Այն մյուս հատվածում, որ տեսնեք, էլի այնտեղ հավաքված են։ Դե ժողովուրդ, ամեն դեպքում ընտրական օրենսգիրքը Միասին գնանք այդ շտաբ։ Մի վայրկյան, ընտրական օրենսգիրքը արգելում է շտաբը նույն շինության մեջ, ինչպես նաև շտաբը համայնքային շինության մեջ, չգիտեմ, պայմանական քաղաքապետարան շինության մեջ, դպրոցի շինության մեջ։ Առաջարկում եմ Սա ոչ դպրոց է, ոչ համայնքային շենք է։ Կարելի է միասին գնալ, դուք էլ մեզ հետ, դուք մեզ հետ գաք, ոնց դիտորդ անկախ չեք ուզում տեսնել ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում ՔՊ շտաբում։ Որովհետև գիտեք, ձեզ անընդհատ մեղադրում է, որ դուք մի ջրաղաց գնացիք։ Չգիտեմ ՔՊ շտաբում ինչ է։ Եկեք, դուք միասին տեսնենք, ավելի հետաքրքիր կլինի եւ մեզ եւ ձեզ։ Պարոն Յանիսյան, հենց հիմա մտեք, մենք ահա տեսեք։ Ժողովուրդ, հիմա հասկանում եք, մենք ստեղ կողքի տեղամասում արձանագրել ենք խնդիրներ, որոնք մենք մեր 20 տարվա պրակտիկայի ընթացքում չենք տեսել։ Օրինակ։ Կյանքում առաջի անգամ ինչ որ խնդիրներ ենք տեսել։ Հիմա այդ տեղամասը, չէ, այդ տեղամասը չէ, մյուս տեղամասում։ Կարող ենք։ Այո, կարեք, ցավոք Ձեր ուղեկցությամբ մտեք։ Որքան կեղնի մենք է մտնենք, բռներով ստանցնենք արդեն։ Օպերատորները թող անցնեն, օպերատորները թող անցնեն, Ես որպես օպերատոր։ Տարները, որոնք մենք արձանագրել ենք այսօր։ Բարև ձեզ։ Ինչ եք կաշկանդվում։ Այս մարդիկ Մենք ձեզ ցույց տանք նկարները, որտեղ այդ պարարտ Ես հավատում եմ, ես տեսել եմ, տեսել Այսօր եմ։ տեսել եք, եւ Ինչի մասին է խոսում, երբ որ սկզբում կան նկարներ, համագործակցության գործընթացներ, հիմա չկա։ Ժողովուրդ, ինձ եք հարցում, նկարները կար, հանել են։ Հիմա ես եմ այդ նկարները հանել, ես եմ այստեղ առաջի անգամ եմ ոտս դնել։ Նվազեցնում է Ինչ հանցակազմ։ շտաբը, որը գումարներ է տալիս։ Ժողովուրդ, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, եկեք հերթով։ Եթե դուք կարծում եք, որ ստեղ ընտրակաշառք է բաժանվել, Ուղղորդվել են մարդիկ։ Ուղղորդվել է առանձին բան է, պետք է հասկանալ ուղղորդվել ասածի տակ ինչ եզրույթ է, ինչ նկատի ունեք։ Եթե դուք կարծում եք, որ ստեղ ընտրակաշառք է բաժանվել, դա ուրիշ երևույթ է, եթե կարծում եք, որ նման բան կա, եկեք փորձենք փաստեր հավաքել, հանցագործության մասին հաղորդում տանք, պահանջենք իրավապահները քննեն եւ հետո գնահատենք։ Եվ հետո գնահատենք։ Մինչ այդ։